44 օր հանրությանը կերակրում էին «Հաղթելու ենք» թեզով։ Մի թեզ, որ իհարկե չափազանց գոտեպնդող էր այդ օրերին։ Ես ինքս եթերից այդ բառը ասելիս ամեն անգամ փորձում էի հավատալ, որ հաղթելու ենք, ապավինելով հայ զինվորին, հայ բանակին, այնուամենայնիվ կամ նրան, ինչ որ դրանից մնացել էր։ Զեկույցը եթե թողնենք մի կողմ, որի մասին հետո հայտնի դարձավ։ Դուք ինքներդ հաստատ կապի մեջ էիք եւ Ստեփանակերտ, եւ գուցե ուրիշ աղբյուրներ էլ ունեիք։ Որ պահին 44 օրերի ընթացքում հասկացաք, որ չենք հաղթելու։ Երրորդ օրից։ Երկրորդ օրը ես Ղարաբաղում էի եւ այն ինչ տեսել եմ, ինձ բերել է 1-2 օրվա ընթացքում համոզմունքի, որ այս պատերազմում մենք պարտվելու ենք։ Եվ իմ գնալուց հետո երկու շաբաթ ես մնացել եմ Ղարաբաղում, ամեն օր Արկադի Ղուկասյանի եւ Բակո Սահակյանի միջոցով փորձում էի հորդորել Արայիկ Հարությունյանին, որ անեն ամեն ինչ պատերազմը կանգնեցնելու համար։ Ակնհայտ էր, որ մենք պարտվում ենք։ Ինքը հակված չէր, թե ինչն էր։ Չէր կարողանում կապի դուրս գալ։ Չէ, չէ, կապը իրենց մոտ օրը մի քանի անգամ էր, նույնիսկ ես առաջարկեցի այն ժամանակ հանդիպենք նախկին նախագահներով եւ ներկա նախագահով, թեկուզ Արայիկ Հարությունյանի նկատմամբ իմ վերաբերմունքս հայտնի է։ Ինքը չպետք է հայտնվեր այնտեղ նախագահի պաշտոնում, բայց այնուամենայնիվ ես ինքս գնացի, ես ինքս դա առաջարկեցի եւ ես ունեի կոնկրետ պլան գործողությունների, թե ինչ է պետք անել։ Ինչ պլան էր դա, կարող եք հիմա ասել։ Եվ պաշտպանությունը կազմակերպելու տեսանկյունից շատ կոնկրետ առաջարկներ էր, եւ զուգահեռ իհարկե անել ամեն ինչ օր առաջ պատերազմը կանգնեցնելու համար։ Ինքը մերժեց։ Չուզեց հանդիպել եւ Բակո Սահակյանի միջոցով փոխանցեց հետեւյալը. եթե ես հանդիպեմ Քոչարյանի հետ, ինձ Հայաստանի վարչապետը ուտելու է։ Ուղղակի իր բառը։ Ինձ կուտի։ Հիմա սա է։ Ուրեմն այն ժամանակ Ադրբեջանից ավելի քիչ էին վախենում պատերազմի ժամանակ, քան տվյալ դեպքում իմ հետ հանդիպել եւ քննարկելու հանգամանք։ Ուրեմն սա արտառոց էր։ Հիմա ինչու իմ տպավորությունը այնպիսին էր, որ մենք պարտվում ենք։ Ես չէի տեսնում նորմալ կառավարում բանակի, ուղղակի չկար։ Որովհետև մինչև այդ այնպիսի փոփոխություններ էր կատարվել հրամանատարական կազմում եւ առանցքային պաշտոններում նշանակվել են մարդիկ, որոնց հագով չէր այս պատերազմը։ Սա ակնհայտ երևում էր։ Իսկ կադրային քաղաքականությունը հետևյալն էր, ինքը չէր վստահում բանակին եւ ուզում էր բանակում կարևոր պաշտոնների վրա ունենալ լոյալ մարդկանց։ Իսկ լոյալ գեներալը կամ լոյալ բարձրաստիճան սպա միշտ չի որ այն սպան է, որը ունի բավարար հմտություններ պատերազմում հաղթանակ ունենալու համար։ Համատարած կադրային փոփոխություններ եւ հիմքում միայն եղել է լոյալությունը։ Վատ էր ընդհանրապես բանակի մատակարարման հետ կապված ուղղակի բոլոր հարցերը։ Բոլոր, անխտիր։ Մինչ-պատերազմը հայտարարվել էր, որ օդը փակ է, չէ՞, եթե չեմ սխալվում։ Ստեփանակերտի օդը փակ է, Արայիկ Հարությունյանն էր ասել։ Բացարձակապես այդպես չէր։ Բացարձակապես։ Եվ կար եւս մի շարք հանգամանքներ, ես կցանկանայի նշել ամենից կարևոր հանգամանքներից մեկը, դա այն խայտառակ մոբիլիզացիան էր, որը արվեց Հայաստանի Հանրապետությունում։ Լավ ա չանեին ընդհանրապես ոչ մի բան, քան անեին։ Մարդկանց հավաքում էին եւ երրորդ օրը այդ մարդիկ հայտնվում էին առաջնագծում։ Ձևավորվում էր ոչ թե համալրման էին գնում ներկա զորամիավորումները, օրինակ գումարտակները, այլ նոր միավորումներ էին ստեղծում եւ ուղարկում ռազմաճակատ երրորդ օրը։ Մարդուժի պակաս կար գուցե։ Ոչ։ Այդ նույն մարդուժը պետք է համալրեին ներկա ստորաբաժանումները։ Իրենք գնացին լրիվ այլ ճանապարհով։ Դա էլ է ճանապարհ, բայց այդ դեպքում դու առնվազն 2-3 շաբաթ պետք է մարտական ներդաշնակություն ապահովես։ Իմ հարազատները զորակոչվել են, օրինակ, շատ մոտ հարազատներից մեկը պատերազմի երկրորդ օրը, երրորդ օրը հայտնվել է առաջնագծում, մի, ասենց, վաշտում, որտեղ ոչ մեկը ոչ մեկին չէր ճանաչում ընդհանրապես։ Կա շատ պարզ բան, դու չես կարող անծանոթ մարդկանց հավաքել միտեղ, ձևավորել, օրինակ, մի գումարտակ եւ հաջորդ օրը ուղարկել պատերազմի։ Դու ուղղակի մսաղացի մեջ ես ուղարկում այդ մարդկանց։ Առնվազն 2 շաբաթ պետք է մարտական ներդաշնակության տրենինգներ անես, որ իրա մարդիկ ճանաչեն։ Հրամանատարը հասկանա, թե ստորադաս հրամանատարները ինչ կարգի հրամանատարներ են, ինչ գիտելիքներ ունեն։ 90-ականների պատերազմում այդպես էր, թե այդ ժամանակը չկար, թե պատերազմը այնպիսինը չէր։ Այն ժամանակ պատերազմը այդպիսինը չէր։ Ուրիշ իրավիճակ էր եւ այն ժամանակ այլ գործոններ էին աշխատում։ Եվ այն ժամանակ նաեւ հակառակորդը նույն վիճակում էր։ Այն ժամանակ պատերազմի կեսը ուղղակի ջոկատային էր։ Եվ երկրորդ կոպտագույն սխալը մենք վերադարձրել ենք 90-ական թվականների։ Սկսել են ձևավորել ջոկատները եւ ջոկատները ուղարկել ռազմաճակատ։ Մենք, ասենց, բանակային կառույցից հետ ենք գնացել մոտ 25 տարի, վերադարձրել ենք ջոկատային համակարգի։ Ջոկատը ունի մի առավելություն, մարդիկ իրար ճանաչում են, բայց սա բանակ չի։ Սա ինչի հետևանք էր, սա պլանավորված էր, թե սա էլ էր անփորձություն։ Ես չգիտեմ, ես կարծում եմ ուղղակի մարդիկ չունեին փորձ, չունեին գիտելիքներ, բայց հագել են մի կոստյում, որը հաստատ իրենց վրայով չէր։ Այդ ձևով ընդհանրապես հնարավոր չէր այս պատերազմում հաղթանակ ունենալ։ Ես նաև փորձել էի հասկանալ, թե լավ, այս քայլը վատն էր, այս վատն էր, այս վատն էր, որ քայլն էր արված նորմալ։ Եվ զրո։ Ուղղակի զրո։ Մի պահ իբրև մարդկանց ոգևորելու համար սկսեցին ասենց աջ ու ձախ հերոսների կոչումներ բաժանել։ Նահանջող բանակի հրամանատարները ստանում են հերոսների կոչումներ։ Դա լուրջ, դուք մտածում եք, դուք դրանով խրախուսում եք մարտունակությունը, դուք խրախուսում եք պարտությունը դրանով։ Կարող է առաջի գծի զինվորը, կարող է առաջի գծի վաշտի հրամանատարը ստանալ հերոսի կոչում։ Բայց ուղղության պատասխանատուն, որը նահանջում է ամեն օր, ստանա հերոսի կոչում, դուք ի՞նչն եք խրախուսում։ Իսկ դուք նաև նշեցիք այն ստերի մասին, որոնք հնչում էին։ Այդ սուտը քայքայում էր բանակը։ Եվ այդ սուտը, ասեմ, իմ կարծիքով հիմնական պատճառն էր շատ մեծ քանակի դասալիքների։ Մարդիկ առաջի գծում տեսնում են ինչ է կատարվում, զանգում են իրենց հարազատներին, հարազատները ուրախ են, որ մենք հաղթում ենք։ Ասենց, հեսա Գետաշենն ենք վերցնում։ Սա ավելի մեծ անվստահության մթնոլորտ ձևավորելու ուղղակի տարբերակ չկար։ Ես համեմատեմ առաջի պատերազմի հետ։ Երբեք սուտ ինֆորմացիա չի եղել։ Եթե կորցրել ենք մի շրջան կամ մի գյուղ, հայտարարել ենք, ասել ենք, բոլորը դա գիտեին դրա մասին։ Բայց ամբողջությամբ տեղեկատվական դաշտը Հայաստանում վերցնել կոնտրոլի տակ եւ 44 օր ստով, ստերով կերակրել մեր ժողովրդին, դա հանցագործություն էր։ Երևանում այդպես էլ մարդիկ, այսպես, այդ տագնապի զգացողությունը չունեցան։ Նույնիսկ դիակներ էին ուժ բերում։ Այդ մեքենաներում սպայկայի հավաքում էին, չէին բերում, որ ստեղ շատ չտարածվի, որ այդ սուտը չբացահայտվի։ Ասեմ, պատերազմի լավ բառ չեմ միգուցե օգտագործում, բայց այդ պատերազմն էլ է, ասենց մենեջմենտի կառավարման կարիք ունի։ Բոլոր ուղղություններով դա ձախողված էր։ Հիմա կրկնեմ, դա փորձի բացակայությունն էր, այլ քաոտիկ մտածելակերպի, երեկոյան մի բան մտածես, գիշերը մի ուրիշ բան անես, առավոտյան մի ուրիշ բան, դա բնորոշ է այսօրվա ղեկավարին եւ սա միայն քաոս էր ստեղծում բոլոր ուղղություններով։